Գիրքը իմ անդավաճան ընկերն է, որ ինձ հետ միշտ խոսում է, իսկ ես միշտ լսողի դերում եմ. Վարդան Մկրտչյան, համազգային պետական թատրոնի տնօրեն։ Կարծում եմ, որ գրքի բացահայտում, այսինքն գիրքը որպես սկիզբ, որպես նորաշխարհի սկիզբ յուրաքանչյուր մարդու համար, պիտի լինի իրենից դուրս, այսինքն ինքը պիտի դիտող լինի ավելի շատ, դիտող լինի ընտանիքում, դիտող լինի իր ուսուցիչների հետ շփման մեջ և տեսնի, թե ինչպես են մարդիկ վերաբերվում գրքին, ինչ են քաղում, ինչպես են հարստանում և մի փոքր, չասեմ նախանձ կամ խանդ, բայց ինչ-որ մի հետաքրքրություն առաջանա նմանվել կամ գնալ այդ ճանապարհով։ Փառք Աստծո, այս առումով իմ բախտը բերել է, սա ընտանեկան հիվանդություն է, ընդերցանությունը, այս առումով ես ոչ զարմանում եմ, ոչ էլ այստեղ տարօրինակ բան կա, բոլորն էլ կարդացող էին, են, և կարծում եմ պիտի շարունակվի։ 90-ականներն էր, հիշում ենք բոլորս ինչ տարիներ էին, և եղբայրս Տիգրան Մկրտչյանը, որը անհամեմատ ինձնից շատ ավելի կարդացող է, շատ-շատ ավելի կարդացող է, սկսել էր իր ուրեմն աշխատանքները նախապատրաստական համալսարան, Երևանի պետական համալսարան ընդունվելու նպատակով։ Եվ հիշում եք այդ մութուլ ու ցուրտ տարիները, մենք մի լամպ ունեինք և Տիգրանը ժամերով, գիշերներով կարդում էր գրքեր։ Եվ որպեսզի այդ լույսը ուժեղացնենք, մենք մի տեխնոլոգիա էինք մշակել, գարդոնը մեջտեղից կտրել էինք, ֆոլգայով փակել էինք և անց էինք անցնում այդ լամպի վրա։ Լույսը գրեթե կրկնապատկում էր և ավելի ինտիմ մի տարածություն էր ստեղծում, փոքրիկ սենյակում հավաքված ամբողջ մեր ընտանիքը և բոլորս լուր էինք, որովհետև Տիգրանը աշխատում էր, կարդում էր, պարապում էր։ Երբ որ Տիգրանը ընդունվեց համալսարան, դա ինձ համար չափանիշ էր, դա ինձ համար օրինակ էր, դա իմ աչքի առաջ տեսած, ապրած, լավագույն և ամենամոտ օրինակն էր։ Ուրեմն ես հասկացա, որ սա ճանապարհ է, սա ուղի է։ Առաջին գիրքը, որ ես կարդացել եմ, դա մանկական աստվածաշունչն է եղել, չգիտեմ ինչու այդպես ստացվեց, կարծում եմ կյանքում 3 անգամ պիտի կարդամ աստվածաշունչը, մի հատը կսկսեմ շուտով և մի հատն էլ երևի թե ամենավերջում որպես ամփոփում։ Առաջին գիրքը, որ ամբողջացրեցի, դա Մաթեոս առաջին թագավորն էր, որը կարդալիս շատ էի զայրանում, շատ էի ջղայնանում ու միշտ կրվում էի այդ Մաթեոսի հետ, այդ տղեկ, այսպես կարելի ասել, ղեկավարի հետ և զայրանում է, թե ինչպես կարելի է չնկատել, թե ինչու ես դու ես սխալները անում, բայց գործողություններ այնքան հետաքրքիր էր դասավորված, ամենայն դեպս ինձ այդ ժամանակ հետաքրքիր էր թվում, որ ես հաղթահարել այդ 200 քանի էջը, ինձ համար շատ մեծ և ծանր բան էր թվում։ Մենք այս պահին կանգնած ենք մի վայրում, մեր թատրոնի մի հատվածն է սա, որը մենք արհեստականորեն ձևավորել ենք գրքերով, բայց սա ուղղակի ձևավորում չէ, սա իմ նպատակի էսքիզն է, որովհետև երբ որ ես սկսեցի ղեկավարել համազգայինը, այս տարածությունը դատարկ էր և նպատակ էր դրված ավելի հումորային մի բան սարքել, չգիտեմ, ռեկվիզիտ, կոշիկներ, թեյնիկ և այլ, ինչ-որ բաներ դնել, ինչ-որ բաներ պահել, հեռուստացույց դնել և այլին և այլն։ Ես փոխեցի այդ ուղղությունը և ով ինչ գիրք ուներ, բերեցինք, հավաքեցինք, լցրեցինք այստեղ և զարմանալի ձևով այս գրադարանը այս ուղղություն չունի և տեսակել չունի։ Եվ զարմանալի ձևով հանդիսատեսը, երբ որ դուրս է գալիս, բոլորը ձգտում են այստեղ։ Մեր ինստիտուտի դասախոսները, մեր թատրոնի դերասանները, երբ որ ուզում են որևէ ինտերվյու կամ բան տալ, կամերայի խցիկի առաջ լինել, գալիս են այստեղ։ Այսինքն ես հասկացա, որ այս վայրը ճիշտ է կառուցվում, բայց
Երբ որ ասում եմ, սա էսքիզն է իմ նպատակի, ի՞նչ նկատի ունեմ։ Երբ որ Աստծո կամոք համազգային թատրոնը ունենա իր տանիքը, ունենա իր հաստատուն կայուն տեղը, ես նպատակ ունեմ ստեղծել պրոֆեսիոնալ գրադարան, զուտ թատերական գրադարան։ Իհարկե, թատերական ինստիտուտում կա մասնագիտացված գրադարան, առանձին անհատներ ունեն լավ հավաքածուներ, շատ լավ հավաքածուներ, բայց բավական շատ են այն մտածողները եւ հատկապես ուրեմն 20-րդ դարի երկրորդ կեսի եւ դարավերջի ու դարասկզբի մտածողները թատրոնի շորջ նորարարական արվեստի ներկայացուցիչները, որոնց մենք չենք մարսել դեռ։ Մի շատ հետաքրքիր պատմություն եմ ուզում ձեզ պատմել, չգիտեմ որքանով է ճիշտ, որքանով է հորինված, բայց եթե նույնիսկ հորինված է, ապա շատ գեղեցիկ է, շատ արվեստով է եւ արժի պատմել դա։ Մեր դերասանների մեջ շատ կարդացող է եղել Խորեն Աբրահամյանը, թեպետ Սոսարքսյանն էլ շատ կարդացող է, դա ես վկայում եմ որպես ամեն օր իր հետ շփված մարդ, եւ Մհեր Մկրտչյանը նույնպես, բայց Խորեն Աբրահամյանը ավելի հայտնի է իր ընթերցասիրությամբ, իր իմացության մասշտաբներով, եւ չի թաքցրել այդ հպարտությունը, որ ես կարդում եմ Կանտ, ես այս գիտեմ, ես Հեգել գիտեմ, ես եւ այլն եւ այլն, հրճվում է իր իմացությամբ։ Մի օր Մհեր Մկրտչյանը լսում է Խորեն Աբրահամյանի այս խոսքերը, հպարտությունը, ասում է, «Խորիկ, դու շատ ես կարդացել, դու շատ ես կարդացել, բայց աշխարում ինչքան գրքեր կան, որ դեռ չես կարդացել»։ Սա շատ նուրբ պատմություն է եւ շատ իմաստներ ունի ինձ համար։ Առաջին անգամ ես այս պատմության ուղիղ իմաստը հասկացա, երբ որ հայտնվեցի Հարվարդի գրադարանում։ Եվ մենք ուրեմն 5 հարկ իջնում էինք աստիճաններով եւ ամեն հարկը լցված էր գրքերով։ Ես այդտեղ զարմացա, ես այդտեղ հասկացա, որ չէ, հնարավոր չի, հնարավոր չի, անհնար է մեկ կյանքում գոնե այս մեկ հարկը կարդալ։ Գուցե թե անհնար է մեկ կյանքում մեկ հեղինակի էլ ամբողջությամբ կարդալ, այն սկզբունքով, ինչ որ Տիգրան Մանսուրյանն է ասել, առանց մեկ բառ կորցնելու։ Ուրեմն սա այն վայրն է, որտեղ ես օրվա մեծ մասը անցկացնում եմ։ Այսպես ասենք, շատ եմ փորձել գտնել ձևակերպումը, վերջո ի՞նչ է գիրքը։ Եվ շատ հետաքրքիր մտածողներ կան, ովքեր այնքան դիպուկ բնորոշումներ ունեն, որ նույնիսկ պետք չի երևի ավելին մտածել, բայց ինձ համար գիրքը անդավաճան ընկեր է, որը քեզ հետ միշտ խոսում է եւ այս ընթացքում դու միշտ լսող ես։ Այստեղ իմ տեսադարանն է, որը նույնպես յուրաքանչյուր սկավառակ մի գիրք է ինձ համար։ Օրինակ, այստեղ կա մի, այսպես ասենք, տուփ, որտեղ կան ֆիլմեր, ներկայացումներ համաշխարհային նշանակության ներկայացումներ, օրինակ Նեմիրովիչ Դանչենկոյի ներկայացումը կա, 3 քույրեր, կա Ստանևսկիի ներկայացումները, Պինա Բաուշից բավական շատ ներկայացումներ կա, Տեդուշ կանտոր կա, սրանք հեղինակներ են, որոնցով ժամանակին շատ ազդված եմ եղել եւ այսպես հավաքել եմ, եւ սա ինձ համար մի գրադարան է առանց չափազանցության։ Իհարկե ներքևում սկսում ենք միշտ Հայկազյան բարարանով, եւ երբ որ շատ հարցեր ուզում եմ ճշտել, ես գալիս եմ այս անկյուն։ Այս անկյունը իհարկե չի սահմանափակվում միայն Հայկազյան բարարանով, սա իմ հոգու անկյունն է, սա իմ արյունն է, սա իմ էությունն է, իմ, չգիտեմ, իմ էմոցիաները մեծ մասը այստեղ է կուտակված։ Շատ եմ սիրում Վիլյամ Սարոյան, և Սարոյանը ինձ համար
շատ խորը եւ շատ նուրբ իմաստ ունի։ Մենք մի ներկայացում ունենք, որ կոչվում է մի գավաթ բարություն, դա Սոս Սարգսյանի բեմադրությունն է, որտեղ հերոսը ասում է, ես գիրք եմ գրելու մեկ բառով։ Մյուս հերոսը պատասխանում է, բայց ինչպես կարող ես գիրք գրել ընդամենը մեկ բառով։ Ասում է, կարող եմ, եթե հասկանամ այդ մեկ բառը։ Եվ Սարոյանը այնքան նուրբ, այնքան գեղեցիկ բաներ ունի իր մեջ, որ շատ հաճախ ինձ թվում է, մենք միշտ իրեն սխալ ենք ներկայացնում։ Մենք իր թեթևությունը, իր լուսավոր Սարոյանը լուսավոր ձևով չենք ներկայացնում։ Միշտ էպես ծանր, ինչ-որ աշխատում ենք մտքեր դնել դրա մեջ։ Չէ, իր մտքերը իր թեթևության, իր անսպասելի ձևակերպումների մեջ են։ Արևմտյան Հայաստանի Բիթրիս քաղաքից Ֆրեզնո գաղթած Արմենակի ու Թագուհու ընտանիքում Վիլյամ Վորթին ծնվեց 1908 թվականին։ Աղքատության ու զրկանքի պայմաններում իրինքնությունը պահպանել ձգտող պատանին չխորշեց փոստատարի ու ցրիչի աշխատանքից, բայց ամեն ազատ ռոպեն կարդում էր։ Նախ ինչ պատահի, ապա ամերիկյան համաշխարհային գրականության ողջ ընտրանին։ Ուսումնասիրում էր հայոց պատմությունը, հոգևոր ու գրական մշակույթը, ազգային ավանդույթներն ու բարքերը։ Երբ 25 տարեկան էր, Բոստոնի հայրենիք շաբաթաթերթում Սիրակ Գորյան կեղծ անվամբ հրատարակեց առաջին պատմվածքը։ Մեկ տարի անց լույս տեսավ խիզախ պատանին թրչող ճոճաձողի վրա պատմվածքների ժողովածուն և օտար երկրում հայտնված հայի, նրա արժանապատվության ու հպարտության, նրա կողքին ապրող սովորական ու ոչ այնքան երջանիկ մարդկանց մասին հոգու ողջ ջերմությամբ ու կարեկցանքով, նուրբ ու թաղցոտ հումորով գրող Վիլյամ Սարոյանի անունը հայտնվեց Հեմինգուեյի, Ստեյնբեքի, Ֆոլքների, Քոլդուելի, Աբդայքի, ամերիկյան այլ նշանավոր գրողների շարքում։ 1939-ին կյանքից ժամանակը պիեսի համար Սարոյանին շնորհվեցին Նյու Յորքի գրաքննադատների և Պուլիցերյան մրցանակներ։ Միաժամանակ 31-ամյա գրողը հրաժարվեց $10,000 պարգևավճարից, պնդելով, որ պետությունը իրավունք չունի միջամտել գրականության գործերին։ Մարդկային կատակերգություն վիպակը էկրանավորվելուց հետո 1944-ին Վիլյամ Սարոյանին Օսկար շնորհվեց լավագույն սցենարի համար։ Սարոյանի գրական ժառանգությունը պատկառելի է։ Ավելի քան 1,500 պատմվածքներ ու նովելներ, 12 պիես, տասնյակ վիպակներ։ Սարոյանի գրական բացառիկ ճանաչման հաստատումը եղան նրա 4 այցելությունները խորհրդային Հայաստան, իսկ 1964-ին թուրքական իշխանությունները չկարողացան մերժել հայրենի Բիթլիսը տեսնելու Սարոյանի ցանկությունը։ Թեև գրում եմ անգլերեն ու ծնունդով ամերիկայից եմ, բայց ինձ համարում եմ հայ գրող, լեզուն, որով գրում եմ անգլերենն է, միջավայրը, որ նկարագրում եմ ամերիկյան է, ոգին, որ ինձ մղում է գրելու, հայկական է։ Ուրեմն ես հայ գրող եմ և պատկանում եմ հայ գրողների ընտանիքին։ Ես հայերեն չեմ գրում, բայց աշխարհին նայում եմ հայերեն, պնդում էր Վիլյամ Սարոյանը։ Չարենցով սկսեցի շատ տարվել, հատկապես երբ բախտ ունեցա խաղալ Չարենցի ուղիչ տունը ներկայացման մեջ, որը ավելի շատ հենված էր Երևանի ուղիչ տնից ստեղծագործության վրա, որտեղ Չարենցը դիտորդ էր։ Չարենցը ինձ համար այն հեղինակն է, ով որ կարողանում է խոսել բոլորի հետ, բոլոր ժամանակներում և ամենառիթմիկ հեղինակն է։ Ընդհանրապես, որևէ հեղինակին կարդալիս, որևէ հեղինակի հետ ապրելիս, ես առաջին հերթին լսում եմ նրանց տեմպառիթմը, նրանց ձայնը և նրանց շունչը։ Ուրեմն Չարենցը ինձ համար ամփոփվում է իր քամին բանաստեղծության մեջ, քամին, աշնան քամին, հրնդում են հիմա փողոցները, մերկ, դատարկ, գնում այս ամբողջն է Չարենցը։ Եվ մեկ էլ գալիս է, ասենք մահվան տեսիլի, որպես լքված, թավջութակի ձգված մի լար, դողում է սիրտս։ Եվ ասում այդ ամբողջները հավաքված ինչ են ուզում, ինչ են, ինչ, նույնիսկ այդ բանի մեջ ինքը չափազանց ռիթմիկ է։ Շատ-շատ եմ գնում դեպի ինքը։ Եթե Չարենցը ինչ-որ ներվի կծիկ է, տեմպի մի հավաքածու է, որը բոլոր ժամանակների հետ է խոսում և բոլորի հետ է խոսում, ինձ համար մեր գրականության հաջորդ գիգանտը Համոսահյանն է։ Տեսեք, ես չեմ ասում, շատ անուններ կան, որոնց իհարկե ճանաչում ենք բոլորս, շատ ենք մեջ բերում, բայց Համո Սահյանը մի ուրիշ երևույթ է, մի ասույթ ունի, ասում է, բառը պիտի բեռ ունենա, սա Համո Սահյանն է, և այս բացառիկ մարդը բառը պիտի բեռ ունենա,
գրում է հետևյալ ուրեմն բանաստեղծությունը, որը ինձ համար չգերազանցված բան է։ Ես միշտ զարմացել եմ, ինչպես կարող է մարդ մի քանի տողերում ամփոփի կյանքը։ Երթիկնի վար, երկնքի խաղ, առավոտ։ Լույսի հոտը, մործոցի հոտ, հացի հոտ։ Զարթնած հովիտ, թրջված հովեր, բոբիկ ոտ, ցողի հոտը, ծիծաղի հոտ, շողի հոտ։ Արևկող լանջ, մրկած կածան, տապ ու տոտ, քարի հոտը, օշինդրի հոտ, ուրցի հոտ։ Թաղկած ձյուներ և ծաղիկներ ձյունի մոտ, քամու հոտը, բարձունքի հոտ, ամպի հոտ։ Ծմակնի վար խոնավ խութեր, խոնավ խոտ, մամուրի հոտ, սարսուրի հոտ, սունկի հոտ։ Ահրելի ձոր, մաշված առու, մրսած օդ, ցավի հոտը, անձավի հոտ, մութի հոտ։ Մի բուր հանգիստ, պապիս մի բուր հողի մոտ, մորմոքի հոտ, արցունքի հոտ, խնկի հոտ։ Ծնվեց, ապրեց ամբողջը և հանգչեց։ Եվ այդ ամենը, տեսեք, այս չափի մեջ։ Ուզում են թող գրեն, ուզում են թող տոննաներով գրեն, գրեն, բայց միայն գրելով չի, բառը պիտի բեր ունեն է, և իր այս բառը, երբ որ ասում է առավոտ, այդ մեկ բառը, ուղղակի իր կոնտեքստում առավոտ, ես հասկանում եմ այդ մանկությունը, այդ մանկության ամբողջ շրջանը այդ առավոտի մեջ է ինձ համար։ Հակոբ Պարոնյանը, սա էլ մի ուրիշ երևույթ, մի ուրիշ գլուխ գործոց, բայց Պարոնյանին մենք գիտենք որպես դրամատուրգ, չէ, և միայն պատկերացնում ենք մենք թատրոնի գործիչներս որպես դրամատուրգ, բայց ֆելյետոններ ունի ազգային ջոչերը, որոնք, որտեղ մի ֆելյետոն կա, այստեղ տեսեք նույնիսկ այս բանը թուղթը դրել եմ, որտեվ հաճախ եմ գալիս, այս անունը երբեք չեմ կարողանում հիշել, Կարապետ Պեյ Երեմյան, բայց այս ֆելյետոնը ամենակարճն է և իմ կարծիքով սա մի գիրք է, տեսեք, Կարապետ Պեյ Երեմյան, ծնած է 1830-ին, կազմով բարեձև, սև աչերով և սև ընկվիններով մարդմ է, մզկիտ մշին էլ տված է, ամեն ինչ ալ, գիրքը գրեց, գիրքը դրեց մի կողմ, հավանաբար վախեցել է կամ զգուշացել է բացարձակ մինիմալիզմի ճանապարով գնար, որովհետև կգրեր, Կարապետ Պեյ Երեմյան, ծնած է 1830-ին, ազգությամբ հայ է, մզկիթ մշին էլ տված է։ Ես այսպես կգրեի, բայց տեսեք, երկու նախադասության մեջ վերջացրեց մարդու կյանքը ինչ հումորով, ինչ սարկաստիկ ձևով, սա էլ մեր Պարոնյանը։ Սկսեմ վերևից, նու այստեղ հիմնականում էսթետիկական քննություններ են, Կանտի զուտ բանականության քննադատությունը, որը ինձ համար մտածողության փոփոխություն է եղել և ինձ ուղորդել է այդ ճանապարով գնալ իմ ուսուցիչը Հենրիկ Հովանիսյանը։ Այնտեղ կա իհարկե նաև Կրոչեի էսթետիկան, կա Սյուզան Լանգեր, Բերգսոնի մետաֆիզիկայի տեսությունը նույնպես, ներքևի հատվածում հիմնականում իմ երրորդ մասնագիտության գրքերն են, մարքետինգ, մենեջմենտ, և իհարկե իմ գրադարանում ամենատարբեր տեղերում կարելի է հանդիպել Համլետ և հատկապես այս Հարոլդ Ջեքինսի այս գիրքը, ուրեմն տող արտող, բար արբար, կարծում եմ, որ լավագույն մեկնաբանությունն է ընդհանրապես Համլետի վերաբերյալ։
1 տարվա աշխատանքի արդյունքում 37-ամյա Շեքսպիրը 1601-ին Գլոբուս թատրոնում բեմադրության ներկայացրեց իր ամենածավալուն ստեղծագործությունը՝ Դանիայի թագաժառանգ Համլետի ողբերգական պատմությունը պիեսը։ 29,551 բառից, 4,042 տողից, 20 տեսարաններից ու 5 արարից բաղկացած բնօրինակում Համլետի ռեպլիկների ու մենախոսությունների ծավալը գերազանցում էր մինչ այս Շեքսպիրյան ամենահանրաճանաչ ու բազմախոս կերպարի՝ զվարճասեր Սեր Ջոն Ֆալստաֆի ողջ ասելիքը։ Համաշխարհային թատերգության հռչակավոր պիեսը ստեղծելու համար Շեքսպիրը մշակեց 17-րդ դարի դանիացի տարեգիր Սաքսո գրամատիկուսի «Դանիացների» առարկները, 16 հատորանոց տարեգրության 3-րդ գրքում տեղ գտած հնագույն ասքերից մեկը՝ Դանիայի թագավոր Համլետի վրեժի մասին լեգենդը։ Իսկ շուրջան փոխարավ իր ժամանակակից Թոմաս Քիդի իսպանական ողբերգություն պիեսից, որը մեծ հաջողությամբ բեմադրվել էր դեռ 1585-ին։ Գլոբուս թատրոնում Համլետն անմիջապես բեմադրվեց։ Գլխավոր դերակատարը հայտնի Ռիչարդ Բարբեջն էր, իսկ Շեքսպիրը կատարում էր ուրվականի դերը։ Համլետի հայերեն առաջին թարգմանիչների Հովհանես Խան Մասեհյանի, ապա Գարեգին Բաբագյանի կատարած աշխատանքին Հովհանես Թումանյանն արձագանքել է Գովասանքին զուգահեռ քննադատական շեշտով։ Շեքսպիրը դարձել է միջապ ազգերի զարգացման աստիճանը որոշելու համար։ Եթե մի ժողովուրդ նրան չի թարգմանում, կնշանակի տգետ է։ Եթե չի հասկանում, կնշանակի տհաս է։ Եթե մի լեզու նրա վրա չի գալիս, կնշանակի տկար է։ Այս տեսակետից մենք կարող ենք ասել, թե հառաչադիմություն ենք արել, որ սակայն ինձ թվում է մի թրիչք, մի հանկարծակի թրիչք։ Մյուս կողմից մեր գրականությունը այն վիճակի մեջ էր, որ նույնիսկ մի կարգին լեզու չունեն իրան համար։ Ամեն հեղինակ առանձին լեզվով ոչով էր գրում, հորինելով մի ընդհանուր ժխոր, որան կարող էր վսեմ ներդաշնակությամբ մի բարձր միտք, մի խոր զգացմունք հայտնելու։ Եվ հանկարծ աստվածային Շեքսպիրին խոսեցին հայոց լեզվով։ Թարգմանությունը ապակու տակ դրված մի վարդ է։ Գրեթե անկարելի է, որ թարգմանիչը տա բնագրի հարազատ բույրն ու հրապույրը, սակայն միշտ պահանջելի է, որ նա հավատարի մնա գործի մտքին և հասկանալի տա ընթերցողին։ Այս պահանջը մեծանում է մանավանդ, երբ թարգմանվում է այնպիսի երգ, որի ամեն մի խոսքն ու նախադասությունը չափազանց օգշռած ունեն իրանց խոր նշանակությունն ու հաստատ տեղը։ Գրքի սրբագրությունը այնքան անփույթ է կատարված, որ մարդ չի հավատում, թե Մխիթարյան տպարանից է դուրս եկած։ Կարծես Թիֆլիսի հայոց հրատարակչական ընկերության հրատարակություններից լինի։ Ինչպես ղեկավարել թատրոն, ուղղակի տեսություններ են, և ես այս ժամանակակից մտածողներին շատ եմ գնահատում, որովհետև իրենք մի հետաքրքիր բան ունեն՝ ի տարբերություն 100 տարի առաջվա թատրոնի վարպետներին, չափազանց անկեղծ են, բաց են։ Եվ այդ անկեղծությունը և բաց լինելը, ամերիկացիները, անգլիացիները ասում են open-minded, այսինքն միտքդ բաց է, իրենց մոտ բավական շատ է և շատ օգնում է։ Իհարկե ոչ միշտ, որովհետև ինքը թատրոնը պահպանողական արվեստի տեսակ է, բայց շատ հաճախ օգնում են։ Ուրեմն, իմ աջ անկյունում, նաև ասեմ, որ ես բառարաններ եմ միշտ ունենում, հատկապես անգլերենից, իմ անբաժանելի մասն է Նարեկացին, որը ես կարդում եմ պարբերաբար, սա այն գիրքն է, միակ գիրքն է, որ ես բարձրաձայն եմ կարդում։ Ըստ իս գրված է ամեն ինչի մասին, ես չեմ հասկանում այն ամբողջությամբ, իհարկե, բայց փորձում եմ հասկանալ, փորձում եմ գնալ դեպի ինքը, և այս գիրքը կարդալիս մաքրվում եմ, դրա համար շատ հաճախ չեմ կարդում, շաբաթի 2 օր մաքսիմում և բարձրաձայն, երբ որ ես մենակ եմ։ Եվ այստեղ կա իմ վարպետի Սոս Սարգսյանի ձայնագրությունը նույն Մատյան ողբերգությամբ, բայց դա ավելի շատ կրճատումներով է և բնականաբար դու ենթարկվում ես տվյալ հեղինակին, հիանում ես Սոս Սարգսյանի ընթերցանությամբ, բայց ենթարկվում ես տվյալ հեղինակին։ Ես ունեմ իմ Նարեկացին և գնում եմ դեպի ինքը։ Այս հատվածը ինձ համար շատ սուրբ հատված է, որովհետև իմ ուսուցիչների հատվածն է սա։ Սոս Սարգսյան, որը իմ մասնագիտական ուսուցիչն է, Հենրիկ Հովանիսյան, որի հետ բախտ եմ ունեցել 3 տարի աշխատել ասպիրանտական շրջանում և շատ-շատ բան սովորել, և Վաղարշ Վաղարշյան, ում մասին ես գրել եմ իմ թեկնածուական աշխատանքը, և Վաղարշյանը ուղղակի կամ անուղղակիորեն դարձավ իմ ուսուցիչը։
Հենիկ Հովանիսյանը հատկապես երկու գիրք ունի։ Իհարկե, բոլորն են շատ արժեքավոր են, բայց դերասանի արվեստի բնույթը եւ թատրոն եւ թատերախոսությունը։ Երբ որ ես վերջացրեցի ասպիրանտական շրջանը, տևական ժամանակ ինձ մոտ դադար էր։ Եվ հիմա նոր-նոր ես սկսում եմ գնալ դեպի այդ ճանապարհը, դեպի նոր հոդվածներ, նոր մտորումներ, բայց երկար ժամանակ դադար էր եւ ես մի օր իրեն խոստովանեցի, ասեցի՝ դուք այս գրքերով այնքան եք ամբողջացրել, այնքան եք կոնկրետ եւ հստակ եւ տաղանդավոր ձևակերպել մեր թատրոնի պատմությունը եւ մեր քննադատությունը, որ վախենում եմ այլևս գալ այդ ճանապարհով։ Չգիտեմ, իմ ուսուցիչը ինչքանով ընդունեց իմ ասածը, բայց ես անկեղծ եմ իմ խոսքերի մեջ, որովհետեւ մենք միշտ հատկապես հայ թատրոնի պատմություն կարդալիս վերացականության հետ գործ ունենք։ Հենրիկ Հովանիսյանի պարագայում մենք գիտական մոտեցման հետ գործ ունենք, կոնկրետ ձևակերպման հետ գործ ունենք, որովհետև այստեղ բեմերը չեն այրվում, աստղեր չեն իջնում երկնքից, այստեղ շատ հստակ է ամեն ինչ, ավելի գիտական, ավելի հիմնավորված եւ հարսված լուրջ մտածողներով, Կանտով, Հեգելով եւ այլնով։ Ես մի բան կուզեի ասել։ Դա մի քանի տարի առաջ ոչ վաղանցյալում, երբ որ Երևանը հրճակվեց գրքի մայրաքաղաք, շատ հետաքրքիր բաներ տեղի ունեցան, շատ հետաքրքիր պոստերներ, բայց մի պոստեր կար, որ ինձ համար անընդունելի էր մի քիչ, որտեղ գրված էր «Կարթա»։ Մարդ երբեք չի կարթա, եթե նրան ասում ես «Կարթա»։ Ինչպես ոչ ոք մեզ չասաց «Կարթա»։ Մենք տեսանք, ինչպես են մյուսները կարթում եւ գնացինք այդ ճանապարհով։ Եվ ամեն ինչ պիտի լինի հաճույքով, սիրով։ Այսօրվա երիտասարդներին մենք մեղադրում ենք, ասում ենք, ինտերնետում շատ եք, սա եք, նայեք։ Չէ, մենք պետք է մեջ բերենք գիրքը։ Մենք պետք է ցիտենք գրքից որևէ հատված։ Այդպիսով կամ կառաջանա ցանկություն, կամ չի առաջանա։ Սո Սարգսյանի լեզվամտածողությունն եմ շատ սիրում։ Ես հավեսի համար, եթե շատ անկեղծ լինեմ, հավեսի համար գրեցի։ Ես դերասան եմ, հավեսի համար եմ խաղում, հավեսի համար բեմադրություններ եմ անում, հավեսի համար շախմատ եմ խաղում։ Ձեզ էլ եմ խորհուրդ տալիս, ինչ որ անում եք, հավեսով արեք, մեծ հավեսով։ Մի բան դուրս կգա։ Պարզ ձևակերպում է, բայց ինչ որ անում ես, պիտի հավեսով անես։ Եթե գրքի հոտը չես առնում, քեզ եթե մեկ ասի, գրքի հոտը առ, չես առնի, հավեսով առ, գնա հավեսով այդ ճանապարհով։ Առաջին գիրքը, որ տպավորվել է իմ մեջ մանկությունից, պարզ է այդ ժամանակ ես դեռ կարդալ ինքս չգիտեի, դա Կարնի Չուկովսկի գիրքն էր, շատ պատկերավոր հիշում եմ, նա բացվում էր, շատ պատկերազարդ էր այդ ժամանակաշրջանի համար։